Հոկտեմբերի 17-ին Երևանում տեղի ունեցավ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության միավորված կոլեգիայի նիստը, որին մասնակցելու համար Հայաստան էր ժամանել Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար, Ռուսաստանի Դաշնության ոստիկանության գեներալ Վլադիմիր Կոլոկոլցևի գլխավորությամբ։ Զվարթնոց օդանավակայանում Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության պատվիրակությանը դիմավորեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Ռուս գործընկերների պատվիրակությունը Երևանյան այցը սկսեց ծիծեռնակաբերդից, որտեղ ծաղկեպսակ ու ծաղիկներ խոնարհեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, այցելեցին ցեղասպանության թանգարան, ինչպես և խորհրդանշական Եղևնի տնկեցին հուշահամալիրի ծառուղում։ Այնուհետև Ռուսաստանի ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլոկոլցևին ընդունեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Երկու գերատեսչությունների միավորված կոլեգիայի նիստը բացվեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Ռուսաստանի Դաշնության ոստիկանության գեներալ Վլադիմիր Կոլոկոլցևի նախագահությամբ։ Մասնակցում էին միավորված կոլեգիայի անդամներ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունից ու Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունից, գերատեսչությունների կենտրոնական ապարատների վարչությունների պետեր, ինչպես և ԱՊՀ անդամ պետությունների տարածքում կազմակերպված հանցավորության և այլ վտանգավոր հանցատեսակների դեմ պայքարի համակարգման բյուրոյի տնօրեն, ոստիկանության գեներալ-լեյտենանտ Օլեգ Կոնովալովը։ Միավորված կոլեգիայի նիստի բացման խոսքով հանդես եկան Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Ռուսաստանի Դաշնության ոստիկանության գեներալ Վլադիմիր Կոլոկոլցևը։ Ողջունելով միավորված կոլեգիայի անդամներին ու նիստի մասնակիցներին Վլադիմիր Գասպարյանը մասնավորապես նշեց. Хочу отметить, что объединенная коллегия продолжает оставаться важной. Միավորված կոլեգիան շարունակում է մեր գերատեսչությունների կառուցվածքային ստորաբաժանումների փոխգործակցության արդյունավետության բարձրացման կարևոր մեխանիզմ մնալ հանցավորության դեմ պայքարում, քանի որ նրա շրջանակում քննարկվում է երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի ու խնդիրների ողջ սպեկտրը, ճշտվում են դիրքորոշումներն ու համատեղ մշակվում կոնկրետ քայլեր, ինչպես մեր պետություններում քրեացին իրավիճակի բարելավման, այնպես էլ արդի մարտահրավերների ու սպառնալիքների դեմ պայքարի գործում։ Բացառություն չեն նաև միավորված կոլեգիայի այսօրվա նիստը, որի ընթացքում կդիտարկվեն հետախուզման ոլորտում երկու գերատեսչությունների համագործակցությանն ու Ռուսաստանի ներքին գործերի նախարարության և Հայաստանի ոստիկանության փորձագիտական ստորաբաժանումների փոխգործակցության հեռանկարներին վերաբերող հարցեր։ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլոկոլցևը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար ընդգծեց երկու գերատեսչությունների համագործակցության ընդլայման անհրաժեշտությունը հանցավորության դեմ պայքարում։ Это особенно актуально в современных условиях. Դա հատկապես հրատապ է արդի պայմաններում կապված քրեական մարտահրավերների ուժգնացման հետ։ Խոսքն առաջին հերթին միջազգային ահաբեկչության, անդրազգային հանցավորության, ապօրինի միգրացիայի թմրամիջոցների ու զենքի անօրինական շրջանառության մարդկանց առևտրի մասին է։ Ռուսաստանում և Հայաստանում օպերատիվ իրավիճակի բոլոր տարբերություններով հանդերձ նշված մարտահրավերները հավասարապես վտանգավոր են մեր պետությունների համար։ Այս սպառնալիքներին հակազդելու և երկու երկրների տարածքներում իրավակարգի ապահովման գործում հանգուցային դեր ունեն մեր գերատեսչությունները, որոնց համագործակցությունը էականորեն ամրապնդվել է վերջին տարիներին։ Այսօր այն հիմնվում է ամուր միջազգային իրավական հենքի վրա, ակտիվորեն գործում ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ հիմքերով։ Մենք արդյունավետ համագործակցում ենք տարբեր հարթակներում, նախ և առաջ միավորված կոլեգիայի ու ՀԱՊԿ ձևաչափով։ Միավորված կոլեգիայի նիստի օրակարգում 3 հարցեր. Հետախուզման ոլորտում Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Ռուսաստանի ներքին գործերի նախարարության համագործակցության մասին զեկույցներով հանդես եկան Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Վարդան Հովսեփյանը և Ռուսաստանի ներքին գործերի նախարարության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ ոստիկանության գեներալ-լեյտենանտ Վիկտոր Գոլովանովը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության փորձագիտական ստորաբաժանումների փոխգործակցության հեռանկարներն իրենց զեկույցներում ներկայացրին Հայաստանի Հանրապետության ոստիկանության փորձագիտական վարչության պետ ոստիկանության գնդապետ Լորիկ Սաֆարյանը և Ռուսաստանի ներքին գործերի նախարարության փորձագիտական կենտրոն Դաշնային պետական հաստատության պետ ոստիկանության գեներալ-լեյտենանտ Պյոտր Գրիշինը։
Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության միավորված կոլեգիայի 2017 թվականի աշխատանքային պլանի նախագծի վերաբերյալ զեկուցեց ոստիկանության գեներալ մայոր Արամ Զաքարյանը։ Քննարկումների արդյունքներով օրակարգի բոլոր հարցերի վերաբերյալ ընդունվեցին որոշումներ եւ ստորագրվեցին ամփոփիչ փաստաթղթեր։ Միավորված կոլեգիայի Երևանյան նիստի արդյունքներն ամփոփեցին Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար, Ռուսաստանի Դաշնության ոստիկանության գեներալ Վլադիմիր Կոլոկոլցևը եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Նիստի մասնակիցներին շնորհակալություն հայտնելով արդյունավետ ու կառուցողական աշխատանքի համար Վլադիմիր Գասպարյանը նշեց. Հարկ է նկատել, որ նիստի ընթացքում քննության առնված հիմնախնդիրների լուծման համար անհրաժեշտ է տքնաջան և մանրակրկիտ հետևողական աշխատանք։ Միավորված կոլեգիայի ընդունված որոշումները անկասկած նոր ազդակ կլինեն դիտարկվող ոլորտներում օպերատիվ համագործակցության և աշխատանքների արդյունավետության բարձրացման համար։ Դրա հետ մեկտեղ ցանկանում եմ նշել, որ հասարակական զարգացումների գործընթացով պայմանավորված ոչ պակաս արագությամբ փոխակերպվում է նաև հանցավորությունը օգտագործելով գիտատեխնիկական առաջընթացի նվաճումները։ Դա իր հետքն է թողնում հանցավորության ձևերի, ծավալների փոփոխության, անհատի հասարակության և պետության համար նրա վտանգավորության վրա։ Այդ գործընթացները լիարժեք վերաբերում են ահաբեկչությանը, թմրամիջոցների անօրինական շրջանառությանը, մարդկանց առևտրին, կիբերհանցավորությանը, անօրինական միգրացիային և հանցավորության այլ վտանգավոր դրսևորումների։ Գիտակցելով նշված սպառնալիքների վտանգավորությունը, չափազանց կարևոր է օպերատիվ տեղեկատվության փոխանակման արդյունավետությունը քրեական ուղղվածություն ունեցող հանցավորության դեմ պայքարում, հատկապես նրա օպերատիվ բաղադրիչի շրջանակում, ընդհանուր գնահատականի, միասնական քաղաքականության և համատեղ գործողությունների կազմակերպչական հիմունքների մշակման համար։ Համոզված եմ, որ այս դիրքորոշումն առաջնահերթ է նաև Ռուսաստանի ներքին գործերի նախարարության համար։ Պատահական չէ, որ միավորված կոլեգիայի հաջորդ նիստի աշխատանքային պլանում ընդգրկել ենք հենց այդ հարցերը։ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության միավորված կոլեգիայի նիստի ավարտից հետո Վլադիմիր Գասպարյանն ու Վլադիմիր Կոլոկոլցևը պատասխանեցին զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների հարցերին։